Սիրելիներ, ողջույն։ Իմ շատ սիրելի բարեկամներ, իմ շատ սիրելի հետևորդներ, հարազատներ, ինչպես եք թանկագիներս։ Այսօր պատրաստելու ենք մեր ավանդական ձևերով, ամենահասարակ ձևերով կանաչ լոբի։ Ինչ եմ ասում մեր ավանդական ու հասարակ ձևերով, որ ամենահասարակ ու ամենաավանդական տեսակն է կանաչ լոբին, որ ձվով, բանով, կարագով, սենց համով պատրաստում ենք, որ ամառային համ ու հոտ ենք տալիս, շունչ ենք տալիս։ Լավ լոբի ունեմ, ձերք եմ բերել խանութից, տեսա որ լավն է, ասեցի չէ, պատրաստելուց պետք է անպայման նկարեմ ու իմ հետևորդների հետ էլ կիսվեմ այս բաղադրատոմսով։ Իդեպ այստեղ Իտալիայում ցույց տամ ինչպես է լինում լոբին, այս տեսակը իհարկե, ուրիշ փոքրիկ տեսակը կա, այդքան էլ չեմ սիրում։ Ուղղակի հատիկներ չունի, ես սիրում եմ հատիկով լոբի, հիշում եմ որ երբ որ Հայաստանում էինք ապրում, երբ որ մերոնք այգի ունեին իմ ծնողները, ինձ լավ հատիկով, սենց քաջարանից հատիկով լոբի էին ինձ ուղարկում, որ ուտում էի, համից չէի կշնամ, չգիտեմ ինչի իրենց տանը, որտեղ ամուսնացած չէի, դες չէի սիրում, լավա չէ, հետո ամուսնանալուց հետո սկսեցի սիրել, որովհետև համով էր մամայիս ուղարկածներ։ Մի խոսքով, այստեղ Իտալիայում համը լավն է, որ ասեմ համը հոտ չունի, սուտ կասեմ, շատ համեղ լոբի է, քաղցր համեղ լոբի է, բայց որ հատիկներ չունի, ես հատիկավոր լոբին եմ սիրում։ Ինչևից է, շուտով ես Հայաստան եմ գալիս ու կվայելեմ համեղ մեր հայկական համով հոտով ուտեստները։ Սիրելիներ, մանրացնում եմ, արդեն լվացել եմ, կարևորը մաքրեք, լվացեք, իդեպ լոբի եզրերը, ծայրերը ես մաքրել եմ, բայց դուք չգիտեմ, չգիտեք, բայց կարծում եմ բոլորն էլ գիտեն, որքան օգտակար է, շատ օգտակար է, կարող եք լավ լվանալ ու չփոկել, որովհետև ովքեր որ դիաբետով, շաքարով հիվանդ են, խորհուրդ կտամ օգտագործեք, շատ օգտակար է։ Մի խոսքով, գնում ենք սոխարած ենք անում։ Ուրեմն, մի քիչ սոխ ենք լցնում, մի քիչ որն է լավ էլ առատ լցրել։ Կարակ ու մարմանդ կրակին թողնում ենք, որպեսզի հանգիստ սոխարած դառնա։ Սիրելիներ, համեղ ուտեստ ունենալու համար շատ կարևոր է այս պահը, որպեսզի կրակը լինի մարմանդ, մանավանդ եթե կարակով եք պատրաստելու, ոչ թե ձեթով, ուժեղ կրակը, բարձր ջերմաստիճանը երբեք խորհուրդ չի տրվում։ Այսպես հանգիստ սիրուն սոխարած ենք անում։ Երբ որ այսպես վարդագույն է լինում, ավելացնում ենք լոբին։ Մի լավ խառնում ենք։ Հետո ջուր ենք ավելացնելու։ Սիրելիներ, շատ կարևոր է ջուրը ավելացնելու պահը։ Ավելի լավ է քիչ ավելացնել, որպեսզի հետո ավելցուկ չտա։ Քանի որ տարբեր լոբիներ տարբեր որակի են եւ տարբեր եթման ժամկետ ունեն։ Ես այսքանից ավել չեմ ավելացնի, որովհետև գիտեմ, որ այս լոբին շատ շուտ եփող է, տեսեք որքան ջուր եմ ավելացրել։ Շատ շուտ եփող է, այնպես որ չեմ անհանգստանում։ Մի քիչ էլ աղ կանեմ։ Թող աղի մեջ հանգիստ եփվի։ Երեսը ծածկում ենք, շատ կարևոր է, որպեսզի կրակը շարունակենք պահել մարմանդ, որովհետև այդպես ջուրը շատ շուտ դուրս կգա, կչորանա, կցամաքի եւ լոբին արդյունքում չի եփվի։ Շատ շուտ չխառնեք, որպեսզի գեղեցիկ տեսք ունենա։ Կարելի ասել լոբին արդեն եփել է, թարմ կանաչին կտրատել եմ, 3 հատ ձու ենք ջարդելու։ Ես օրինակ շատ եմ ձու ավելացնում, բայց քանի որ սա ավանդական ձևն է, 3 հատն էլ բավական է։ Լինում է, որ ավելի շատ ձու լցնում, քան լոբի։ Այդ տարբերակն էլ ունեմ տեսանյութը, ինչքանով գիտեմ, հիշում եմ, որ ինչպես են անում, որ լոբին մնա կանաչ գույն։ Առանձին եփում ենք սառը ջրի մեջ, ենք լցնում սառոցով, կանաչ ու կանաչ է մնում, հրաշք ձև է նաև այդ տարբերակը կարող եք անպայման դիտել։ Այսպես սիրուն շաղ ենք տալիս ու անմիջապես ես չեմ խառնում, թողնում եմ մի փոքրիկ ձուն տաքանա, հետո նոր խառնում եմ։ Հիմա խառնում ենք։ Օրինակ շատերը սիրում են, որ ձուն լավ կարմրում է, շատերը սիրում են, որ կիսաեփ է լինում, շատերը սիրում են, որ միջին չափով է լինում, ես միջինն եմ ընտրում, որ ոչ շատ կարմիր լինի, ոչ էլ հում լինի, հում ձու ես այդքան էլ չսիրեցի։ Այնպես որ հիմա երեսը ծածկում եմ, մի փոքրիկ էլ թողնում եմ, երևի 2 րոպե, լավ խառնում ենք ու կանաչի ենք լցնելու։ Պաղես ոնց է բուրում, չեք պատկերացնում, հրաշք է, անուշ հոտ ու համ ունի։
Այս ինչ լավ է բուրում, չեք պատկերացնի։ Ես այսօրվա համար կոտլետներ եմ պատրաստել, կանաչ լոբին էլ կա, մեր ընթրիքը պատրաստ է։ Շատ համեղ է։ Այսօր ավանդական ուտեստներ են պատրաստել։ Հայկական ձևով համեղ կոտլետներ, հայկական ձևով համեղ լոբի։ Բարի ախորժակ բոլորին։